Բոլորս էլ փորձում ենք իմունիտետի բարձրացման համար տարբեր եղանակներ կիրառել։ Այսօր կներկայացնեմ դրանցից մեկը։ Այն իրենից ներկայացնում է թուրմ, որը պատրաստում եմ նախապես։ Թուրմի բոլոր բաղադրիչները հավաքում եմ ամռանը կամ աշնանը։ Մեզ անհրաժեշտ են մասուր, բալիչիր, ալոճ և ծիրանի կորիզ։ Լվանում ենք մեր մթերքները և լցնում թերմոսի մեջ։ Վրան ավելացնում ենք մոտ 1 լիտր եռացրած ջուր։ Փակում ենք թերմոսը և թողնում ենք, որ մեր բաղադրիչները թրմվեն ամբողջ գիշեր։ Առավոտյան թեյի կամ սուրճի փոխարեն մեր ընտանիքում բոլորս խմում ենք այս թուրմից։ Նկատի ունեցեք, որ օրվա ընթացքում երեխաներին այս թուրմից կարելի է 1 թեյի բաժակ, իսկ մեծերին 2 թեյի բաժակ։